հարցի հնարավորություն ծոկտվելով փորձեմ պարոն Մելքումյանի հարցին մի թեթև պատասխանել։ Ուրեմն տարբեր միջոցառումների թվերը միշտ ճշգրտվում են ամենօրյա կտրվածքով, դրա համար ինձ թվում է պարոն նախարարը հետո այդ թվերը կնայեք ասի, բայց օրինակ 5-րդ միջոցառման շրջանակներում 15,000 տնտեսվարող աջակցություն ստացել, 10-րդ միջոցառման շրջանակներում 5,700, 8-րդ միջոցառման շրջանակներում, որ վարձու աշխատողներին են օգտվում, դրանով անուղղակիորեն նաև բիզնեսին մոտ 85,000 մարդ։ Նաև պարոն Մելքումյան, ձեր բերած նախագիծը, որ երկու ընթերցումով անցավ, ինքն էլ է աջակցություն տարբեր ընկերություններին, այդ թիվը արդեն ինքներդ կարող եք քաշվել։ Իսկ հարցս հետևյալն է, պարոն Ջանջուղազյան, մեր գործընկերները կարծում են, որ կառավարությունը մոտ 300 միլիարդ դրամ ազատ միջոցներ ունի, այդ գումարից կարելի է 100 միլիարդ դրամը բաժանել տարբեր ընտանիքներին, այդ ինչ գումար է, ու եթե այդքան ազատ միջոցներ կան, հիմա ինչու ենք բյուջեի եկամուտների հարցը ընդհանրապես քննարկում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ես վստահ չեմ, որ ինձ համար մինչև վերջ պարզ է, թե ինչ 300 միլիարդ դրամի մասն է խոսքը, բայց կարող եմ ենթադրել, որ խոսքը վերաբերում է գանձապետական միասնական հաշվի մնացորդ 300 միլիարդ դրամին, ինչի հետ կապված անցյալ տարի, երբ որ դեռևս համավարակը կանխատեսելի չէր, մենք անընդհատ քննադատության էինք արժանանում ներառյալ նույնիսկ Միացյալ Նահանգների կառավարությանը ֆինանսավորելու հանդիմանանքով, մեղմ ասած, եթե չասեմ մեղադրանքով, եթե խոսքը դրան է վերաբերում, ապա պիտի նշեմ, որ դրանք ազատ միջոցներ չեն, դրա հետ կապված շատ մանրամասն պարզաբանումը ներկայացվել է, և գանձապետական միասնական հաշիվը, որը գանձապետական համակարգի ներդրմանը զուգահեռ 1996 թվականից սկսած պարբերաբար համախմբել է իր մեջ պետությանը և համայնքներին պատկանող բոլոր դրամական միջոցները, հենց դրա համար է նախատեսված, որ դրա միջոցով շրջանառվեն պետությանը և համայնքներին պատկանող բոլոր դրամական միջոցները, ինչը ամենևին չի նշանակում, որ դրանք ազատ են և ժամանակի որևէ պահին կարող են օգտագործվել ցանկացած ուղղությամբ, որտև դրա մաս է, ինչպես օրինակ, հարկերի միասնական հաշիվը, որի մնացորդը ըստ էության հարկ վճարողների կողմից վճարված, բայց դեռևս հաշվետվություններով չհիմնավորված, և հետևաբար հարկ վճարողին պատկանող, բայց գանձապետական միասնական հաշվի մնացորդի մաս հանդիսացող դրամական միջոց է, դրա մաս է օրինակ նաև համայնքների բյուջեներին պատկանող միջոցները, որոնց ամբողջ շրջանառումը կազմակերպում է գանձապետական միասնական հաշվի միջոցով, և հետևաբար կառավարությունը, կենտրոնական կառավարությունը չի կարող օգտագործել համայնքին տեղական ինքնակառավարման մարմին պատկանող դրամական միջոցները, որովհետև նույն համայնքը և տեղական ինքնակառավարման մարմինը ունի օրենքով իրեն վերապահված լիազորություններ և հետևաբար պարտավորություններ։ Եվ այս ցանկը կարելի է շարունակել, դրա մաս է նաև կայունացման դեպոզիտ հաշվի մնացորդը, որը ձևավորվել է անցյալ տարվա քննադատության թիրախում գտնվող Եվրոպարտատոմսերի վերաֆինանսավորման գործառնությունից ձևավորված միջոցների հաշվին, և մնացորդը նպատակա ուղված է ֆինանսավորելու համար այս տարվա սեպտեմբերին սպասվող մարումը, 2013 թվականին թողարկված Եվրոպարտատոմսերի վերջին կտորի, որտև, եթե հիշում եք, վերաֆինանսավորման ընթացքում չհաջողվեց ամբողջ 500 միլիոն դոլար մնացորդը վերաֆինանսավորել, մոտ 100 միլիոնը մնացորդ է։ Եվ այս ցանկը, ինչպես արդեն ասացի, կարելի է շարունակել, իսկ այն, ինչ որ մնում է տրամադրության տակ կառավարության, դրանք իրենց արտացոլում են, որպես բյուջեի դիֆիցիտի ֆինանսավորման աղբյուր գտնում են հաջորդ տարվա բյուջեի ֆինանսավորման աղբյուրներում։ Շնորհակալ եմ։ Արձագանք ունեք, պարոն Թումանյան։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, քանի որ տվյալ հարցը բավականին մեծ հնչողություն ունի, ես ուզում եմ մի անգամ եւս մեզ լսողների համար պիքսել։ Մենք, այսինքն, նշանակում է, որ 300 միլիարդ դրամ ազատ միջոցներ չունենք, և միջոցառման ծրագրերը ամբողջ ծավալով իրականացնելու համար առաջեշտ ալինելու ֆինանսավորման այլ աղբյուրներ գտնել, ինչի մասին հիմա այսօրվա նախագիծն է ճիշտ ենք հասկանում։ Շնորհակալ եմ, ամբողջությամբ ճիշտ է արձանագրումը, մենք չունենք 300 միլիարդ դրամ ազատ մնացորդ, ավելին, դա շատ տրամաբանական չի լինի այդքան ազատ մնացորդ մեր ունեցած մոտավորապես 1.8 տրիլիոնանոց բյուջեի պայմաններում ունենալը,
Եվ մենք այո ներկայացրել ենք նախագիծ, որով նախատեսվում է, որ մենք պարտք կներգրավենք եւ պարտքային ցուցանիշները մեր կփոխվեն եւ պարտք ներգրավելիս մենք կփորձենք պահպանել այն բոլոր ուղենիշերը, որոնք առկա են պարտքի ներգրավման ռազմավարությամբ, պարտքի կառավարման ռազմավարությամբ եւ եթե դրանք վարկային միջազգային համաձայնագրերի շրջանակում վարկային միջոցներ կլինեն, ապա կներկայացնենք ազգային ժողովին եւ կանցնի սովորական վավերացման ընթացակարգը։ Դա ի դեպ որպես ֆիսկալ տարածք հետևանք է այն ողջամիտ հարկաբյուջետային եւ պարտքի կառավարման քաղաքականության, որ իրականացվել է մինչ այժմ եւ դրանով է պայմանավորված, որ դա հասանելի է մեր համար որպես աղբյուր։ Շնորհակալ եմ։